Միացյալ Նահանգների պետքար Տուղարեգ Սթիլերսոն այսօր սկսեց իր եվրոպական շրջագայությունը ամերիկյան մամուլում հայտնված տեղեկությունից օրեր անց, թե Սպիտակ տունը մտադիր է ամերիկյան դիվանագիտության ղեկավարի պաշտոնից ազատել նրան։ Ռեքս Թիլերսոնի եվրոպական ուղևորության առաջին կանգառը Եվրամիության մայրաքաղաքն է Բրյուսելում, նա պլանավորում է հանդիպումներ ունենալ ՆԱՏՕ-ի Եվրամիության գործընկերների, Բելգիայի իշխանությունների հետ, ապա Միացյալ Նահանգների պետքար Տուղարեգ ուղևորվի Վիեննա, որտեղ բանակցություններ կվարի Ավստրիայի իշխանությունների հետ, կմասնակցի ՀԿ-ի համաժողովին, որի շրջանակում Թիլերսոնը գազմակերպության ղեկավարության հետ քննարկելու է Ուկրաինայի հարցը։ Ինչպես նշել են Միացյալ Նահանգների պետքարտուղարությունից, ՀԿ-ն առանցքային դերակատարություն ունի Ուկրաինայում, հատկապես հատուկ դիտորդական առաքելությունում։ Այս բանակցություններից հետո արդեն դեկտեմբերի 8-ին Ռեքս Թիլերսոնը կուղևորվի Փարիզ, Ֆրանսիայի իշխանությունների հետ Սիրիայի, Իրանի, Լիբանանի, Հյուսիսային Կորեայի հարցերը քննարկելու նպատակով։ Պետքարտուղարությունը հայտնում է, որ Թիլերսոնը մտադիր է Վիեննայում հանդիպել նաև Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ։ Ամերիկյան դիվանագիտական գերատեսչության ղեկավարի եվրոպական հագեցած ուղևորության նպատակը, ինչպես հաղորդվում է, ռուսական սպառնալիքին եվրոպացի դաշնակիցների հետ միասնաբար դիմակայելու ջանքերի ամրապնդումն է։ Եվրոպա մեկնելուց առաջ ելույթ ունենալով Վաշինգտոնում, Միացյալ Նահանգների պետքարտուղարն անընդունելի է համարել Ռուսաստանի ռազմական ագրեսիան Վրաստանի և Ուկրաինայի դեմ, ինչպես նաև Կրեմլի միջամտությունները եվրոպական տարբեր երկրների ընտրություններին։ Have been followed by Russia invading its neighbor Georgia in 2008 and Ukraine in 2014. Նա եվրոպացի դաշնակիցներին խոստացել է Վաշինգտոնի աջակցությունը մեջբերում թշնամիների հետ արճակատման հարցում, որոնք սպառնում են մեր անվտանգությանը և ընդդիմանում են մեր կենսակերպին, մեջբերման ավարտ։ Թիլերսոնը կարծիք է հայտնել, թե ուկրաինական հակամարտությունը մշտական խոչընդոտ է Մոսկվայի հետ հարաբերությունները կարգավորելու համար, որը հույսուն էր իրականացնել նախագահ Դոնալդ Թրամփը։ Միացյալ Նահանգների նախագահն ու պետքարտուղարը հաճախ են հակասում միմյանց միջազգային խնդիրներին վերաբերող իրենց հրապարակային ելույթներում։ Ամերիկյան մամուլն անցյալ շաբաթ պնդում էր, թե Թիլերսոնի և Թրամփի միջև տարաձայնությունները կարող են հանգեցնել պետքարտուղարի պաշտոնանկությանը։ Ըստ ամերիկյան լրատվամիջոցների, Թրամփը կորցրել է Թիլերսոնի նկատմամբ վստահությունը, ով նախկինում նավթային հսկա Exxon Mobil ընկերության ղեկավարն էր և պետքարտուղարի պաշտոնը ստանձնել է, չունենալով դիվանագիտական փորձառություն։ Թիլերսոնի պաշտոնանկության պլանը, ինչպես հաղորդում էին ամերիկյան մի շարք լրատվամիջոցներ, մշակել է Սպիտակ տան աշխատակազմի ղեկավար գեներալ Ջոն Քելին, թեև պետքարտուղարությունից հայտարել են, թե Քելին զանգահարել է Թիլերսոնին և հերքել այդ տեղեկությունները։ Պետքարտուղարության խոսնակ Հիթեր Նաուերթը անցած շաբաթ հայտարել էր, որ թեև նախագահն ու պետքարտուղարը որոշ հարցերում տարաձայնություններ են ունեցել, բայց դա չի նշանակում, թե Թրամփը ցանկանում է ազատվել Թիլերսոնից։ Պետքարտուղարը ծիծաղելի, իսկ Միացյալ Նահանգների նախագահը կեղծ լուր է որակել Թիլերսոնի պաշտոնանկության մասին խոսակցությունները, որոնք շրջանառվում են դեռևս հոկտեմբերից։